Աբուշի մեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Փարի Լուիս, սեներ այսօր երկու շաբթի է, երեք կիրակի էր և հունիսի դասն էր, այսինքն քինի փարադոնի օրն էր, և երեք օրվա ընթացքին և երեկոյան Լոս Անջելեսի հայոց բանկության մեջ այս տեսակի ձեռնարկ թերթ չէր եղած, իր տեսակով, իր մագարտակով և իր հբարդությամբ։ Գիտեմ, իրականչուր ձեռնարկ, որ Լոս Անջելեսի մեջ կգադարվի, ամեն մարդ տեսակը ստկացումներ կունենա, բայց գրեթե ամենա միաբաղաղ նույն տեսակի բաներ են, չէ՞։ Եթե փարադոն է, նույն գոշիկ ծախողը, վարդիկ ծախողը, շաբնգեր ծախողը, վարդիկ և շաբնգերը նույնն է, բայց մարդիկ կան չհասկացան թերևս, ոստեղին ծախողը, ինչ ուզես գահավաքվին փարադոնին, մարդիկ կուկան ասանք կնային և գանստին գերթան, և այդտեղ երևի մեկ հատ մենց աղմուկահար նույն երգերը 10 անգամ գերկեցվին։ Ջաշկերուտներու բարակային, նրանք, որոնք հայկական խոհանոցի մեջ կլա, հայկական միջավայրի մեջը, գիտեք, մրցում է, թե սեղանի վրան որ չափ առատ ջաշը լա, այսինքն այդ չափ ավելի լավ ծեռնարկ կհամարվի, բայց իհարկե վերջավորության ամեն ինչ աղբի մեջ կտավի, նույնիսկ անդունիներուն չի հասնիր այդ առատ դեսագի ջաշը, քանի որ մենք հայերս կարողություն ունենք անիկ։ Համեն երեք քինի փարադոններ, և ինչպես որ ցեզի ամիսներով կբացատրեի, որ ինչ միտելա, ինչ միտելա, և շատեր թերահավատ էին, թե կարելի է ասանք փամլա, գայացավ։ Եվ երբ որ գայացավ, ահա Վասիկ, Հայաստանին 7 քինի ընկերությունների ներկայացուցիչները, Արժանտինեն քինի ընկերություն, Չիլիեն քինի ընկերություն և Հյուսիսային Կալիֆորնիայի շրջանեն քինի ընկերություն։ Իհարկե, Արժանտինը, Չիլին և Հյուսիսային Կալիֆորնիայի քինի ընկերությունները հայերի կողմին պատրաստված են։ Եվ այդ է արդեն քինի կաղապարը։ Եվ քանի որ քինի և ըմբելիքների փարադոնի այս մեկը, ուրեմն 4 տարբեր տեսակի կոնյակներ կամ բրենդի հասկացողությունը, վոդկա և ամենա Հայաստանի արդատրություն են սիրեներ։ Եվ գայացավ։ Եվ լեցում մարդիկ, որ եկան, իրենց համար տարօրինակ երևույթ մներ։ Իսկ հիշերը, գիտեք, մենք հայկական ջաշարանների, հայկական խնջուկների ժամանակ սեղանին վրան պետք է ազատ տարբեր տեսակի ջաշեի բաներ պետք է լան։ Այս բարակային սեղաններ 40 հատ քինի քավատ կար, 10 հոգի մեկ սեղան, յուրաքանչյուր մարդ 4 տարբեր քինի միտամտես էր, 40 ուրեմն քավատ կար քինի և մեկ հատ կոնյակի քավատ կար։ Եվ յուրաքանչյուր տարբերակը, որ եկավ, ջաշի, բացատրություն դրվեցա, որ այդ քինին, որ պիտի խմբի, հետը ինչ է։ Այսինքն, ինչպես որ գիտեք, քիդելիկները ամենա կարևոր բանն է երկրակունթի վրա, անիչ որ մենք հայերս ընդհանրապես պետքություն ունենք քիդելիկների, թե ուզ որ մնացած բոլոր հայերը արդեն որ գծնին քիդելիկներով լի են։ Եվ եթե հիմա գնացեք, ես եմ գսպասեք, որ այսօր ցեզի ներկայացնեմ նկարները, չէ, նրանք ովքեր այդտեղ էին, նրանք վայելեցին այդ երևույթը, և խոստացան, որ քալդարի
իրականչուրը ավելի մեծ փանագով ներգաբիթ գտնվի այդտեղ։ Եվ ահա Վասիկ առաջին անգամը լալով գնամսել Ամերիկայի մեջ հայկական քինի պարադոն չեր եղած եւ գայացավ։ Մեկ տարվա աշխատանք էր։ Ոչ պակաս, ոչ ավելի։ Ես քեզի վաղուց է նրա մասին կխոսեի։ Եվ հիմա նրանք ովքեր ներկա եղան, ցեզ մի բարեկամներ, ընկերներ, հարազատներ, գնան ցեզի փաստադրել, թե ինչ կայացավ։ Հիմա այսօրվա հարցումս իմիջալով ցեզի մի քանի ուրիշ պատմություններ ասեմ։ Ուրեմն դիգին մգար, որ Լոս Անջելեսի կամ ավելի շատ North American Somalia Association-ի անդամներից է եւ բավական կորզնական բաներ վեճաճա մոդեցավ ինձի, ես չէի ճանչնար իրեն։ Եվ ասա, որ Քալդարի ես քեզի բիդի օկտագար լամ, որ կորձադերեր, որ քինի հետ կորձ գունենան, նրանց համար հադուկ արավոդյան հատված մը պատրաստեվի, որ անգլերենով գսեն trade, այսին արև դուր գադարողները, քինի արև դուր գադարողները, որքան եւ այս հայկական քինիները համտեսեն, քանի իրականչուր քինի ոչ թե միանտի համեղ էր, այլ իր յեդևին բամուչում ունի։ Ինչպես կպատրաստվի, ուր կպատրաստվի։ Ահա Վասիկ մեկ հաղթանակ։ Եվ այդտեղ գային մի քանի անհատներ, ուրտեղ Լոս Անջելեսի դարբեր ճաշարաններու քինիներ գառնին եւ գծախեն։ Այդտեղ գային նույնիսկ հայկական ճաշարաններու դերեր, որ իրենց մեկ-մեկ մոդեցա եւ իրենց ասեցի, պետք է ամեն ասկիններեն ամենածեր ճաշարաններ, հայկական ճաշարաններ չէ, խորովածի, այլ Լոս Անջելեսի դարածքին ջանցված ճաշարաններ, որ ցե ճաշարաններում միշտ պետք է ընդգրկեք այս հայկական քինիները։ Եվ այդ գայացավ, օրինակի համար Արժանտինի այդ Չաղլասյան քինի ընկերությունը, որ ոե մեկ Ամերիկայի մեջ իր ներգայացուցիչ չէ, ցանոթանա մի դարաձող քինինև դարաձող ընկերությանը հետ, եւ հիմա ինչ կբադայի իրենց հետ այլ աբական կորոշի։ Այսինքն այդ նպատակը, որ մենք քովքովի քալով մենք առաջ երթանք, հայկականը առաջ տանինք, եւ նայեցեք, Հայաստանի բնակչությունը 2.5 միլիոն գահամարվի չէ, որում մեջ են քինի ավրդատությունը Հայաստանի մեջ կրնա 40,000, 50,000, 100,000 շիշելա, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներու ընդհանուր տարածքը 350 միլիոն է, այսինքն եթե 1 միլիոն շիշ կարողանանք հասցնել այստեղ, գիտեք այդ Հայաստանի կորձարանը ինչ օգուտ կտեսնի, ոչ թե միայն թե կորձադերը, այլ այդ բոլոր մարդիկ, որ գախյալ են այդ աշխատանքին հետ։ Ահա Վասիկ լրելյան օգտակարություն հայրենիքի համար, եւ ոչ թե այս երեխան ասպ կարիք ունի, այս գինը ամուսին չունի, այս դուն չունեցող, այսինքն նայեցեք, ոչ թե միայն թե ճշպախտություններում մի պատճառով պետք է հայասկային օգտագարելանք, այլ ուրախություններու պատճառով։ Քանի որ մեկը միսեն գախյալ է, եւ որ եթե քինիի կորձարանը քինի արդատրի Հայաստանի այդ բոլոր քյուղերը, որ խաղողներ կցանեն, եւ այդ բոլոր քինի աշխատողները արդեն կսկսին ավելի շատ կորձ ունենալ։ Եվ ինչպես որ գիտեք, ներողություն հայերը չեն կը, հայերը կգարձեն, որ Աստված գուտա եւ ընտանիքը առաջ եւտա։ Չէ, շղթամն է, եթե մեկը 2 դոլար ավելի ունենա, կսկսի ծախսելու կամ կսկսի մի կորց կդարելու։ Եվ այդպեսով ահա Վասիկ Հայաստան հասկացողության կորձունեությունը եւ իր ժողովրդի հանքիստ կյանքը նույնիսկ նա սկսի Լոս Անջելեսի մեջ կայացած քինի պարադոնից։ Ինչ է աբական։ Ուրեմն սեներ աբական այն է, որ արդեն ասիկա դարձավ նոր սովորությունը, անցյալ է, երեգեր անցյալ է, բայց արդեն վաղը գորոշվի 2019 թվականի քինի պարադոնի օրը։ Երեգ մարդիկ մոդեցան եւ ինձ ասին 3 ամիս անգամ մը այս մեգա, բայց չես եներ շատ է։ Ուրիշ մեկ եկավ ասա, որ մի քանի 50 զույգի համար էր, եւ մենք պատրաստ ենք այդ մեծ գումարները ծախսելու։ Այսինքն, եթե գադարես միջոցները գա, ահա Վասիկ ձեր բոլորին քաղապար
օգտվի եւ վստահ եմ որ մենք հայերս այդպեսին ենք, չէ՞։ Փամը որ հաջողակը լա ամեն մարդ կուզի կատարել։ Հիմա ինչու մինչեւ հիմա չեր գայացած այս տեսակի աշխատանքը։ Քանի որ մինչեւ հիմա Հայաստանի քինիները աչաբա որակավոր չէին։ Եվ ինչպես Բարոն Վահե Քոշկարյանը ընթրիքի ժամանակ բացադրեց, Հայաստանի քինիի արդարացության բամությունը, որ ընդամենը այս վերջին 6-7 տարիներուն եղած է ներ։ Այո, երկրակունթի ամենահին քինիի կորձարանը գտնվի Հայաստանի մեջ, Արենի քարանցավ, Արենիթի մեկ քարանցավի մեջը, բայց հայկական քինիի արդարացությունը եւ միջազգային մագարտակ ունենալը բարձրապես մի 6-7 տարի 2011-ին է սկսած։ Ուրեմն դերևս քինի պարադոնը ուշեր արդեն 7 տարի հետո, բայց ծեր տրամով ներոջուն հեշտեգ ծեր տրամով եւ ծեր կիդակցությամբ այս մեգա առաջ մի երթա սեներ։ Ես աս առաջին հատվածով բավարարվեցա քինի պարադոնի մասին խոսիմ։ Այո, գուզեք նկարները դեսնել Facebook-ի վրա դրած, ման որ Facebook-ը քիչ դեգոր գնանայի վաղը մի սորը վիդեոնևնա բադրաստ կլան եւ արդեն գանստինգ առաջ որ քալդարի շատ ավելի ջոխլա արադլա եւ ծեր տրամները դրամատրեք որ Ստեփանը կարողանա ապրիլ արևդրական զանցումներ։ Եվ այսպես Վահագն Գրիգորյանի 32 կամեդի շոուի հյուրերն են կոմպոզիտոր Արմեն Մարտիրոսյանը իր նվագախմբով, երգիչ երաժիշտ Սուրեն Արուստամյանը, երգչուհի Արաքսիա Ամիրխանյանը, դերասան Նարեկ Ներսիսյանը։ Հանդիպում ենք հունիսի 24-ին Ռոմանով ռեստորանում։ 32 կոմեդի՝ դուխով, հումորով, երեկով։ Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Սեներ, եւ այսպեսով թող սկսի մեր այս նոր օրը նոր վիճապանությամբ։ Հայկական մտածելակերպը գիտեք ինչպես է, չէ՞։ Խնդրեմ ինձ զանգարեցեք եւ այս բարին հայերեն դարբերակը ասեք, թեգուզ որ մեր քոյությունը նրանով գաղթյալ է այս երկրակունթի վրա, tribal, tribal բարը գիտեք ինչ է, նրա հայերենը։ Ինչպես որ անցյալին ացեցի բացադրեցի, tribal-ը, այսինքն եթե այս քյուրի այս անգյունի մարդը փամնե իր ամիջական հարազատները Քևտաստանը միանթե գաչակցին, թիմացի քյուրի մարդը փամնե նրա ամիջական այդ քյուրի մարդի գաչակցին, եւ նույնիսկ մենք հայերս այդ գոդորածնան դա գիտեք մենք հբարդությամբ այդ դխուր երկին կհբարդանանք եւ ամեն մարդ աչքերեն արցունք կիշնա։ Մեջը շատ հետաքրական դոմը գա, որ եւ որ ադանայի գոդորածը գլար զեյթունը չի հասավ օկնության։ Իսկ այսօր օրինակի համար Լոս Անջելեսի դարածքին աշչապ գազմագերբություններ կան, որ չագերդված հայկականությունը պետք է պաշտպանեն եւ դարաձեն, կամ ավելի շիտակը Հայաստանին օգտակար պետք է լան։ Եվ ես չեմ ասել, որ քինի պարադոնը, բայց ադեսագի շատ բաներ կա լալիկ, որ մենք սիրում ենք Հայաստանը, չեն գադարում։ Իսկ եթե ուրիշը գադարում է, չեն աչակցում, քանի որ իրենց կազմակերպության անունը չի գա։ Ուրեմն ես հիմա այս վարյանին tribal party հայերեն դարբերակը պիտի փնտրեմ եւ դուք պիտի զանգարեք եւ ինձի պիտի ասեք որ ինչ ասել է tribal party
հայերենը. Trouble. Եղավ։ Եվ դուք քանի որ ամեն ինչը լավ գիտեք, գնանք ասել ինչ է։ Հիմա հաջորդ երկու ամիսներս է ներ, պետք է երեկվա ծախսերս փագեմ։ Այդ իսկ պատճառով Փարթամ եկեղեցին, որ ժամանակին ըրած էի, այս ամսվա մեջ եւ քալ ամսվա մեջ մի քանի անգամ հայկական արվեստի պատկերասրահի ներսը պիտի ներգրավեցնեմ, որ վերջերջո պետք է փող աշխատենք, չէ՞։ Քանի որ Աստուծո գամքով փամը չեղավ, այլ Ստեփանին գամքով եղավ եւ ժողովրդի գամքով նրանք ովքեր եկան դեր։ Իմիջալուց ցեզի եսեմ, հոյակապ հայուհիներ լավ ճաշակով քինիներու մասնակետներ են։ Այս երեկվա ցերնարին բացահայտել, որ հայուհիները ավելի քինի սիրողներ են եւ դրամատիկ մտածեցեք այդու մասին, ծանոթանալու հոյակապ դերեր։ Իսկ երբ պիտի ցերպազատվինք այս, զանգեցեք ինձ, եսեք, tribal party հայերեն ինչ է, թե ոչ, պիտի ընդքրգենք մեր այս մաշտոցյան, չի գապչունի մաշտոցը հայերեն լեզվի է, մեր սուրբ լեզվին մեջը, ինչպես որ օրինակի համար անցյալ շաբաթ պիտի անդրադառնայի, բայց չանդրադարձա, correct լինելը Հայաստանի ազգային ժողովի մեջ շատ ազգային պատգամավորներ, ասկայն ժողովի պատգամավորներ այդ բառը կներկայացնեին։ Սիրելի պատգամավորներ, խնդրում եմ լինենք correct, այսինքն թեգուզ որ մենք զարգացած ժողովուրդ ենք, բայց այդ correct բառը ես նոր սորվեցա, չէի գիտեր ինչ էր։ Եթե գիտեք, այդ մեկնագնակ ներկայացնել, բայց ավելի կարևոր է, որ tribal բառը ինձի բացադրեք։ Հոգնած եմ, այսօր ամբողջ օրը գնաց եմ, բայց թերևս կուզեմ քնել, բայց ուզեցի որ քալ եւ ցեզի հետ զրուցել, մտահոգություններս ներկայացնել մեր ասկի միջազգային չափանիշով խելացի լալու հարցերի մասին խոսիլ ցեզ հետ։ Ուրեմն գարձեք ցեզ մի ոյ մեգը correct բարի հայերենը չեք գիտեր, բայց խնդրեմ, tribal-ին բարը գիտնանք ինչ է հայերենը։ Բարի լույս։ Բարի լույս։ Այո, բարի լույս։ Բարի լույս, ինչպես։ Այո, կարծեմ գտնեմ ցեզ օգտակար, լավ ճիշտ հայերենը ասել, tribal-ին։ Այո։ Որոշալի ցեղախում։ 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 Այո։ Ցեղ։ Այո։ Չերախում, այո։ Ես չեմ քերուշ փամնա գարի, որ ասենք մեկ օրով փավարավ է, չէ՞։ Այ, չա, ուրիշ բարգանի ադիգայա կինա։ Չերախումից զատ ուրիշ ինչ կրնանք ասել։ Ամենից ճիշտ չերախումն է, սակայն այս ներողություն, ինչ կարող։ Բայց ներողություն։ Չերախումը, ներողություն, չերախումը ավելի ցեղի պատկանոն է։ Այսինքն, ամենից մենք հայերս ամենից մեկ ցեղի պատկանինք, բայց tribal-ը գնա նույն ցեղի մեջը մի 1 միլիոն tribal tribe ունենանք։ Մեր սփռնալ կարելի է ասել ամփոխաբար, ամփոխներու նյութուն։ Տերևս ամփոխը, ամփոխներ, այո։ Այո, ամփոխ։ Ամփոխը, չէ, ամփոխը, այո։ Ամենից ճիշտը երկու հայերեն բարերն են, որ կրնանք ուզած դպագիտ խորզած Տերևս ամփոխը ավելի շիդակ բար է, բայց վստահ եմ, որ ուրիշներն նա հիմա իրենց գարձիկներ գրա։ Ցեղախումը գարձեմ սխալ է, քանի հայը ցեղ է, չէ, race է, ցեղը, ցեղը race-ն է, ցեղը race-ն է, tribe, այսինքն մեր ցեղի մեջը, սիրելիս, որ չափ գազմագերբություն կա, որ չափ քյուղ կա, որ չափ քաղաք կա, այդ չափա tribe կա, այսինքն լիբանանի հայկական tribe, ասենք նակուր այրենով ասեմ, սուրյո կամ հիմա ասիկա երկիրներն եմ ասում, հետո գուկա օինագի համար քիչ մի լիբանանցիներուն տպնամ, Բեյրութի հայերի tribe, Զահլեի հայերի tribe, Բուրջհամուդի հայերի tribe, եւ հետո
Կուկա քաղաքական բաժանումը, ռամգավարների տրայբը, տաշնակների տրայբը, հնչակների տրայբը, համայնավարների տրայբը, հետո կուկա մարզական, բարեգործականի անդրանի հոյեջիտի տրայբը, հոմեհետմենի բասկետբոլի տրայբը։ Շնորհակալություն։ Բարի լիս։ Սակայն ավելի աֆրիկական տրայբներ կան, որ մենք անոնցում ենք ավելի վատ են։ Սիրելիս, մենք անոնցում ենք ավելի վատ են, քանի որ նրանք ապրում են իբր սովորական հողի վրա հագուստ չհագած այդ խումբերը, իսկ մենք չդեսի իրավիճակով ենք ապրում և իրականչուրնից մյուսին աչքը ձագը մտցնելու համար շատ ավելի այդ դքետ իրավիճակի մեջ ենք մտնում։ Շնորհակալություն, ուրիշներին առիթ տանք։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս, ձեր կարծիքը։ Բարի լույս։ Այո, տրայբի հայերենը։ Տրայբի հայերենը իմ կարծիքով մասնատված ամբող։ Ֆեյսբուքի վրա ուրիշ բարեր կան, ամբողեն ավելի շիրակ բարը կա։ Եղավ, շնորհակալություն։ Մերսի չէ, մերսին ֆրանսացիներուն է։ Մենք հայերս ոչ որ տրայբի իրավիճակի մեջ մնանք, այդ չա պիտի սկսենք ուրիշ բաներ օգտագործել, բայց եթե ցեղ լինենք, որ հիմա անունով ենք, բայց կոորդինացիայով չենք։ Բարի լույս, ձեր կարծիքը։ Տրայբը ճիշտ է, որ հայերեն ճիշտ բառը չէ, բայց ավելի ճիշտը քյուրդերու հետ կապված, եթե որը քյուրդերը շատ տրայբեր ունեին, աշիրետական։ Հա, բայց նորեն ադիկա արաբական բար է, ադիկա բոլորովին դարբեր իմաստ ունի։ Տրայբը… Այո, ճիշտ է, աշաեր, որ կսեն արաբները։ Հոս ֆեյսբուքի վրա ռուզանան գսե դոհմակ, որ շիդակ բարը այդ է։ Ճիշտ է, իսկ կալով կորեկտը, բաճաճ, ասենք, քաղաքական օրեն բաճաճ, ատանի իմաստունի։ Եվ, շնորհակալություն, շնորհակալություն։ Բարի, չէ, մերսի մի իսեք, խնդրեմ, սիրելիներս, մերսին մերը չէ, նույն այդ դքիդությունն է, եթե մի իսնեմ ուրամիտ խնդանք, իսկ Գագիկը աստեղ կորեկտին ասում է զուս պարեգիրդ, պարեհամպուր հագիրջ, հոյակապ։ Գարու համայնքը տրայբի հետ կապ չունի իմ կարծիքով, իսկ հերույնգս է ցեղային, ոչ, ցեղը ռեյսն է, կարծեմ մինչև հիմա ռուզանան էր, որ դոհմակ և ռոստոմը, ռուզանային հետո ռոստոմը գսե դոհմակ, իսկ… Բարի լույս, ձեր կարծիքը։ Բարի երեկո, Ստեփան։ Բարի լույս, այո։ Ճիշտ է, ինձ համար շատ թերակի տրայբլի թարգմանությունը, որովհետև հայերի մեջ այդ թարգմանությունը երբևիցե չեմ լսած։ Դոհմակը։ Տրայբլ։ Հա, ես ստեղծեցի նոր, հիմա հայերեն լեզվի մեջ տրայբլ բառը ես տրացեմ եւ խնդրեմ ուրիշ մեկը ադոր ներողություն, մաքուր հայերենից եմ, կրեդիտը թող չի առնեն։ Լավ, իսկ կորեկտի ավելի հաճելի բացատրությունը լրջախո։ Գախումն ինչ նախատասության մեջ կօգտագործվի։ Եթե բառը կորեկտ է, ուրեմն լրջախոն իրեն թարգմանությունն է գերեւ, այդպես իմ կարծիքն է եւ… Ճշգրիտն է կորեկտի հետ կապ ունի, չէ։ Լրջախո։ Ճշգրիտը այդ իմ մաթեմատիկական գիտական որովիցը փորձի համար է ճշգրիտը։ Օ, ճշգրիտը ճշգրիտ գիտությունների թարգմանությունն է կորեկտը։ Իսկ կարող ենք ասել շիդակ եղեք։ Ոչ, լրջախո։ Եթե որ ամբյոնից պիտ խոսես, պետք է ասես եղեք լրջախո, պարոններ։ Եղավ, շնորհակալություն։ Թերևս ձեր ասածը այդ նախատասության մեջ շիդակն է, բայց նայենք ուրիշները ինչ կսեն։ Շատ-շատ շնորհակալություն։ Բարի լույս, բարի լույս։ Ձեր կարծիքը։ Այո։ Այո, ձեր կարծիքը։ Բարի լույս ես։ Բարի լույս, հերադեսին ինձ այն իշեցեք, որ ավելի հանգիստ կմնաք խոսին։ Այո, ինչ ասել եմ։ Միայն ուզում ասեմ, որ կորեկտ բառը բառանի մեջ գրված է ճիշտ, ստույգ, ճշտել, շտկել։
Շիդակ Փարևնեն, որ ընդհանրապես ավելի արևմտահայերենի մեջ կօգտագործվի եւ արևելահայերենը, քանի որ շատ այսօր դգարացրեցին մեր ասքի գիտունները, ուրեմն այդ 5 տարբեր հոմանիշները, որ ներկայացրեցիք, ամենը աղբտված է եւ օգտագործում է correct Փարի լույս։ Փարի լույս։ Այո, ճիշտ։ Շնորհակալություն։ Փարի լույս, ծեր գարձիկը։ Քոչվոր։ Քոչվորը դարբեր է։ Քոչվորը։ Thank you։ Մեղավ, thank you։ Փարի լույս։ Փարի լույս։ Քոչվորը դեղը դեղ անցողն է, չէ՞։ Կարելի է օգտագործել իբր tribe-ի դարբերակ, բայց գախում ունի ինչ տեսակ։ Հիմա օրինակի համար հայրում ուրան չէր տանք, քանի գներվինք, բայց Աֆրիկայի մեջի այդ մի շրջանի մեջ ապրող մարդիկները, որ ամենաբարձ մագարտագով նույնիսկ հակուս չունին դերևով իրենց, նրանք ամոթա չունին, նույնիսկ մեր կնանքարել եւ գսենք tribe-ին, բայց նրանք դեղափոխություն չեն գադարեր։ Քոչվորը ընդհանրապես դարբև դեղեն եկած մարդիկն է։ Իհարկե, մենք հայերս քոչվորների աստվածն ենք, բայց նոր երբեք չենք ադանք մարդիկ կներվին։ Մենք բաբենական մեր հողի վրա ապրած ենք, ապրում, չէ, ապրած ենք, ապրել ենք, բայց չենք ապրում։ Հիմա եկած ենք Ամերիկա, քացած ենք Լիբանան, քացած ենք Ֆրանսա, Օստրալիա, քոչվորի նման, բայց չասեք հայերին, որ իրենք այսօրվա քոչվորներն են։ Ուրեմն իրականչուր քաղտոջախի մեջ ապրում ենք մենք իբր tribal զգացողություն, որ հարևան քյուղի մեջի գայացածը իմ ցավը չէ։ Մեր թաղի անգույնի այդ միս մարդիկը, որ քիթևնին քիչ ավելի մեծ է մեր քիթից, նրանց հետ է կորչ չունենք մենք։ Իսկ այժմ, քանի որ Աստված ամենուն է սիրում, օրհնեցի եւ բաբանեցի հայ ասքի քոչվորությունը եւ դքիդությունը, նայեցեք 1 2 3, 1 2 վերվիա, 1 2 3, եւ tribal իրա վիճակը։ Փարի լույս։ Վերջերս որոշ ընկերությունների կողմից անհիմն հայտարարություններ են արվում, որ իբր թե իրենց կացաններն էլ ոչնչով չեն տարբերվում Salad Master-ից, քանզի արտադրվում են նույն գործարանում։ Իհարկե, լավագույնին նմանվելու եւ նրա հեղինակած առավելություններին մոտենալու ցանկությունը մեզ ընկալելի է, սակայն նաեւ ծիծաղելի, քանի որ նույն գործարանում արտադրվում են կացաններ տասնյակ ընկերությունների համար, եւ դա ամենևին էլ չի նշանակում, որ դրանք բոլորն էլ նույն որակն ունեն։ Ժամանակն է իմանալ ճշմարտությունը եւ լինել տեղեկացված։ Դեռևս 1946 թվականին հիմնադրված Salad Master ընկերության բարի համբավն աճում է։ Աճում է նաեւ իրենց առողջությամբ մտահոգ մեր գնորդների թիվը։ Պատճառը՝ Salad Master ընկերությունն աշխարհում առաջինն էր, որ շուկա բերեց ջերմակարգավորման համակարգը, տարանջատվող բռնակները, վիրաբուժական թի 304 պողպատի կիրառումը կացաների արտադրության մեջ դեռևս 1950-ական թվականներից, ինչն ամենաբարձր որակն էր տվյալ ժամանակաշրջանի համար։ Այնուհետև կրկին առաջինն էր եւ միակը, ով շուկա ներմուծեց մինչ օրս չգերազանցված տիտանիում 316 վիրաբուժական պողպատը։ Սակայն ամեն ինչ հերթով։ Հիմա եկեք միասին տեսնենք 3 հիմնական կարևոր կետերում Salad Master-ի եւ շուկայում գործող նմանատիպ ընկերությունների տարբերությունը, անդրադառնալով փաստերին, այլ ոչ թե գովազդային անհիմն տեքստերին։ Առաջին՝ հարմարավետություն եւ արդյունավետություն։ Ի տարբերություն այլ ընկերությունների կարծաների, Salad Master-ը կազմված է մինչև 7 շերտից, ինչի շնորհիվ այն առավել ջերմահաղորդիչ է, զգալիորեն բարձրացնում է արդյունավետությունն ու խնայողությունը։ Կափարիչի հատուկ կառուցվածքը թույլ կտա ձեզ խոհանոցում տեղ խնայել եւ հարկ եղած դեպքում կափարիչով հանդերձ նաեւ կախել։ Երկրորդ՝ ջերմակարգավորման համակարգը։ Ոչ թե սուլիչ, որն ազդանշանում է միայն եռալուց հետո, որակազրկելով սնունդը, այլ յուրահատուկ ճշգրիտ հաշվարկով պատրաստված փական, որն ազդանշանում է Ֆարենհեյթի ճիշտ 187 աստիճանի ժամանակ, կերակուրը չհասցնելով եռման ջերմաստիճանի, պահպանելով վիտամիններն ու միներալները։ Երրորդ՝ մետաղի որակը,
ոչ թե T-304, այլ տիտանիում 316 վիրաբուժական պողպատ, որը 20 անգամ ավելի կորոզիակայուն է, ինչի շնորհիվ նաև զերծ կպահի մետաղի և կերակրի քիմիական փոխազդեցություններից հիմնովին, այլ ոչ թե մասամբ։ Ի վերջո, մինչդեռ որակային տարբերությունը կազմում է 2000%, գնային տարբերությունը ընդամենը 2-12% է։ Սա փաստ է, այլ ոչ թե գովազդային տեքստ։ Այժմ դուք տեղեկացված եք։ Դուք և ձեր ընտանիքն արժանի եք լավագույնին։ Դուք արժանի եք Սալադ Մաստերին։ Սեներս գարոցած չեք քինի ֆեստիա ձանուսումը, որ քեղեցիկ բաժակի մեջ է գարմիր քինին ասանք գիշնար հանդալ երաշտություն։ Անցավ, վերջացավ, կադարվա պատրաստվեցեք։ Իսկ այժմ սեներ Armenian Arts այս ցուցանիշը կամ դայրեկտորի, մաքուր հայերենով խոսիմ, որ այլևս կանի, որ ես զարգացած մարդ պիտի դառնամ, Armenian Arts դայրեկտորին արդեն օգոստոսին իր երկրորդ թիվը պիտի ելե, և պիտի սկսիմ ծեր թուրերը զարնել, և շատ ավելի, ասանք, համարցակ օրեն, քանի որ բավական մարդիկ լավ բաներ են ասում։ Հետաքրականը ես ինչ որ անեմն է, սկիզբը ես գիտեմ, որ լավ եմ անում, բայց կասկած ունիմ, որ հայերը պիտի հավնին կամ ոչ, բայց հիմա, որ հայերը հավանում են անինչ, որ ես անում եմ, այսինքն, ետ իմ մեջս հույս եկած է, որ լավ բան պիտի լա հայ ասկի մեջը, սփյուռքի բարակային։ Գարգե, իս հայրենիքի բարակային լեզուն է հիմնական դժբախտությունը, և գուսամ Հայաստանի այս նոր երդասարդ կառավարությունը անդրադառնա, որ թշնամին մեր սահմանները չի գնար խորդագել, այլ մենք ներսեն մեր մշակույթը վերացնելով կգնանք դառնալ այդ դոհմակների դեսագանի մարդիկը։ Անցնենք ձեր գարձիկներուն։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Ալո։ Այո, բարև։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Այսօր հեռախոսը գարձիկ։ Հեռախոսն է ուզում է չի խոսի այլևս։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Լսում եք ինձ։ Ձեր գարձիկը։ Ինչ որ է։ Թիվը հոդ է, բայց մարդ չի խոսում, նորեն կզանգեք և կխոսինք։ Ձեր գարձիկը։ Ես իմ գարձիկը։ Այո։ Շատ եմ սիրում իրան, շատ լավ խոսքեր ունի։ Ինձի ես սիրում։ Չէ։ Իրեն ես սիրում, չէ թե ինձի ես սիրում։ Չէ, իրեն սիրում իրան եմ։ Ինքը ով է։ Ստեփանը։ Ստեփանը քեզի հետ կխոսի։ Չէ, ինձ հետ չի խոսում։ Սիրելիս, Հերադեսիլի մինայիր, անենք կխապեմ ես ձեր պոլորին, թուն հիմա գստեպանին ետ կխոզիսքոր։ Չի կա, ուրիշ մենի կխոսում։ Ստեպանի հետ ես խոսում, ուրիշ մեկը չի լիսում կեզի, ասա, որ չապ ես սիրում ինձի։ Շատ։ Հա, շատ ես սիրում։ Ստեպան եմ Ստեպան ձեր կպարցրացուց։ Ստեպան է ձեզի այսենց է անում, չէ, ծդեսություն է ասում։ Սիրում եմ, հեն այս կնիկ ասում է, սիրում եմ։ Հա, գնիկ իրեն ասում է, սիրում եմ, շնորհակալություն, բարի լույս։ Երկու շաբթի օր ես էներ, ամեն ինչ կարելի է պատահի այստեղ։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Բարի լույս։ Այսօր ձեր աստվածը չուզ էր գով, որ հերախոսները անցնին։ Անցնինք առաջ։ Ձեր գարձիկը։ Բարելույս։ Բարելույս։ Ստեպան ընդանը զարետ չէ լսենք։ Ստեպանն է ձեզի հետ խոսողը։ Ո, չնայարը։ Ձեր գարձիկը։
պարը, ճշմարիտ պարը տալույն ջիպսին է, կնչու։ Չէ, չէ, չի գնարելար, սիրելիս։ Տրայբը եվ ջիպսին ասանք է, ջիպսի հասկրծողությունը, այսին հայը գա, ջիպսին գա, կյուրդը գա, բայց տրայբը դողմագ է, չէ։ Ադվոր… Սան են ջիպսն գովերի դողմակ, ասանք նույն լեսագի մարդիկ կովքովի եկած են, ոչխարը երբեք է դա կրկրված չէ գովով, գով է դա կրկրված չէ ոչխարով, կանի որ ոչխարը և գովը չեն գրնար իրարու գարկատրել։ Սական ճիպսիրեմ աշխարի մեկ տեղ թապարական, թշվարական երգեր տրայբլ տեվի կխաղթեին և իրարու հետ նույսը ոչխարույն կրկրել։ Բայց նայ, ճիպսիները ծեղ են, ճիպսին ինքը ծեղ է, և իմի չայլոց ծեզի եսեմ, որ կնչուների բաղմության մեջ, որ իրենք սկսած են Ռաջաստանից, Հնդկաստանած, արևելքի վերևից սկսած են և եկած են տեպի Եվրոպա և ապրիգ է, իրենց ամենը աբահով երգիրը, իրենց բաղմության մեջ, գիտեք ուր եղած է։ Հավական մոտեցա որ ենք իչմար չուզեցի ես էլ, սական հայերուն համար գսեն ջիպսիս հավինգ ռուվ ան դեր թապ, հայերը դունգ արլեն։ Ջիպսիները վրան գտնեն։ Բայց մի մոնակ, որ այսօր Հայաստանի մեջ մեկ կամ երկու հատ քյուղ գա, որ գնչուների, ադ որ արևելքեն ելած են և եկած են տեպի Հայաստան, կանի միակ դեղն էր, որ չեն հալածված, և հետո երկուքի պաժնված են տեպի Եվրոպա և տեպի Աֆրիկ է, մինչև այսօր երկու հատ կամ երեք հատ քյուղ գա, որ փոլոր այդ կնչուների գետրոնական դեղը եղած է։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Բարի լույս։ Իմիջալոց ցեզիս եմ, նորը նայեք, ասեք քիդելիկներ են։ Գիտեք, իմ գազմագերբության մաքուր հայերենով անունը knowledge track է։ We deliver knowledge. Մենք քիդելիկներ կհասցնենք, այդ իմ դուրքերը ձերց կազմագերբությունը, որ ձեր տրամով ամեն ինչ կնեմ, knowledge track-ն է։ Ուրեմն, գնչուները և ասիկա իրենց բաղմության մեջ կրված է, կիրքեր կան, ադեղենք ասեմ, որ ես չի հորինեցի, գիտեք, մենք հայերը սկսիրենք հորինել պաներ։ Եվ որ հասած են Հայաստան, միակ դեղը եղած է, որ իրենց չեն հալածած, ուրեմն աբահովը սկացած են և հոտ մնացած են։ Եվ իրենց պարաբաշավների մեջ լեցուն հայերեն պարեր գար, հենց որ էին ժամանակ, որ հայերը ավելի զորավոր էին, կան թե հիմա, որ մենք թարցերենք այդ անհայտ ժողովուրդը, որ ուրիշներից մերսին ենք արնում, ճանն ենք արնում և կորեկտ ենք արնում։ Իսկ գնչուները, եթե այսօր իրենց լեզուի մեջ նայք, հայերեն պարեր են օգտագործում, հետաքրական է։ Ձեր կարծիքը։ Պայլույս։ Ձեղախումբ։ Չէ, ասինք որ ձեղախումբ չէ, դողմ է, սիրելիս։ Ձեղախումբը ռեյսս էլ է, այսինք հայերը մի ձեղախումբ են, հայերը, բայց հայերում մեջը դողմիկներ կան, դողմեր կան, չէ։ Ձեղախումբ կսեն արևելքեն եկած ձեղախումբեր։ Տրայբը դարբեր հարց է, ձեղախումբ չէ տրայբը։ Եղավ։ Լավ, դուք անին հավուվային հայերենը չիրեք, ինչ է։ Ադիկա կալ ձրակրի մեջը կպնդրենք, եղավ։ Ուրուշակ, ուրուշակ, ուրուշակը հավուվային հայերենը։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Նայցեք, հաջորդ ձրակրիս նյութն է արդեն արնվեցավ, իմաք պիտի չի գիտնանք, որ մաքուր հայերենով ինչպես հալվան գսենք, այսին ոչ թե հալելի իմաստով, այդ այդ քաղցր սնունթի դվյալը։ Ուրեմ են սեներ, ցեղախումբերը ցեղի հետ կապ ունին, այսինքն հայերը ցեղ են, իրանցիները ցեղ են, արաբներում մեջ տարբեր ցեղեր կան, այո, արաբները ամենը նույն եսակի ցեղ չեն, բայց նրանց մեջը գա դողմեր, անստինք առաջ։ Ձեր կարծիքը։ Ձեր կարծիքը։ Ալո։ Այո։ Միած միացրա էլի։ Միացրած է մայրիկ, սիրում ես իրեն։ Հա։ Դու նա սիրում ես իրեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք։
Հա։ Լավ է Ստեփանյան, քեզի շատ կսիրեմ, լավն է։ Շնորհակալություն Մայրիկ, ես ա քեզի շատ կսիրեմ։ Ամե։ Ես ա քեզի շատ կսիրեմ։ Ուրախացար, դեսա ինչ շլապան է։ Մակուր հայրենով, մակուր հայրենով ինչպես, մակուր հայրենով ինչպես կվնասին ձի ես երբ որ թուն ինձի կսիրես։ Ինձի կսիրես, ինչ ուրիշ բան։ Մակուր հայրենովսի, չէ՞։ Ասենք ավելի մակուր հայերենով, ասենք I love you, չէ, շեղավ, I love you. Մի ասենի կա խոսում, ինձ էլ չի խոսում։ Այո, այո, կուվրատ ուրիշ մենք նագա գսիրեմ, ադոր համար, վրատ սիրագան եմ բահում, պարի, լույս, պարի, ուրիշ կիմ մնագա, ադորա գսիրեմ, եղավ, պարի, լույս, Սեներ, դեսակ ամեն քաղտիկներս մեջտեղ են։ Ես ինքը ինձ սիրում եմ, ես իրեն սիրում եմ, բայց ինքը ասում է, Ստեփան ուրիշ կնգա հետ է խոսում, քանի որ ես այդ ուրիշ գինիկն ասում սիրում եմ։ Սեր։ Սեր գարձիկը։ Սեր գարձիկը։ Այսօր գարձիկ հերախոսը մակուր այնով տելեֆոնը մի բան է անում։ Կամ մարդիկ զանգում են, կամ թերևս կանայք կամ որ ամաչում են, իսկ կանանք կամ որ չեն ամաչում։ Այլ բարձրապես փորձում են որ զանգել եւ ասեն Ստեփան, մենք քեզ սիրում ենք, բայց թող մեր ցանը չլսեն։ Փարի Լուիս Ցերգարձիկը։ Ստեփան, ես ձեր հարցեմ, կմնա դելուցել հայու գարույց։ Հայու գարույց ինչի համար ասենք։ Tribe-ին համար։ Tribe-ին համար, չի չի գնար հայու գարույց համար։ Չի գնար։ Դոհմագը գարույցային հարց է, գարույցի մեջ։ Այսինքն Տերևս կարեն նայեցեք, ես հայակետ չեմ։ Ես արաբական դպրոց կացած եմ, բայց բավական դրամապանություն ունեմ հայերեն լեզվի մեջ, որ այսօրվա արևելահայեր խոսողները Հայաստանի մեջ աչաբա դրամապանություն չունին, դժբախտաբար, եւ մարդիկ կներվին ինձ մեն։ Հետաքրական է ցեր մոդեցումը, եւ այս է որ հայերեն լեզվի հարստությունը, որ շատ կարողություններ կան հայերեն։ Այո, բայց ես գիտեմ խոսես սոփանի մասին, որ գարույցի հետ կապ ունի։ Այսինքն ինչպես հետաքրական մոդեցում է։ Այո։ Պետական գարույց, ազգային գարույց։ Այո, բայց մեկ հարց մը գա, գիտեք ինչ է։ Գարույցը ավելի գազմագերբված իրավիճակ կրնա ունենալ։ Իսկ պետական գազմագերբ։ Այո։ Դոհմագը ով ինչ ուզե կգադարե, մեկը գարելի է մի բարին ասի կորեկտ, մյուս բարին նույն մարդը այդ դոհմագի մեջ քանի ամենա բավական զարգացած չեն, նույն բարին գրնա կոնկրետս էլ օրինակի համար։ Ինչ էր ես աչեմ գիտեմ։ Բայց դոհմագին արմատները գազեն։ Դոհմեն գուկա, չէ՞։ Այո։ Դոհմենը որ դոհմագը ասեմ, ունարեն բարե գուկա։ Ադավրանե սարին դարին։ Ադիգա չելա։ Ունագան բարե դոհմը ասելի ինչպես սուրբ գիրք օրինակ բաժին։ Չէ, չէ, ադանք բաներ միզ ես հիմա գայրիմ, սուրբ գիրք որ ասեցիր, մեմա մարմինս ամեն գրագի մեջ մտավ։ Լավ, բաբա, սուբսկրիպտնիս հետո Yellow Pages-ը։ Yellow Page-ի մեջ ինչպես գդոր գդոր օրինակ կորտարաններ կա, ներ կա, չեմ գիտեր ինչեր կա, դոմա է ասի։ Եղավ, շնորհակալություն։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սեներ, դեսակ ուրդեղից ուր հասանք եւ հարց անիգա էր որ եւ որ մենք չենք գիտեր մեր մասին, այսինքն ընդհանուր ժողովուրդը չի գիտեր իր մասին։ Կարելի է որ մարդիկ լինեն, որ հոյակապ գիտեն մեր լեզուն, բայց եթե ընդհանուրը, մակուր հայերենով ասեմ, massayagan masses, ադերից է գազը, չէ՞։ Եթե նրանք չեն գիտեր, ուրեմն դքեդ ասկենք եւ չեն կնար հբարդանալ, որ մենք ունեցել ենք, մենք ընդթորինագել ենք։ Եվ ինչպես կնա բոլորը փոխվիլ, ոչ թե քաղաքական փոփոխություններով, իշխանապողությամբ, այլ մշակույթային հեղափոխությամբ։ Եվ ինչու հեղափոխություն գսեմ, քանի որ օդարի լուծին դագեն թուրս ելնել եւ հբար դրալ հայկականովիս կաժը արևդրական ծանոցումներ։
Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ և բանիմաց։ Խաչ Լո Գրուպ ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը և իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ և նվիրումով կհետևեն ձեր գործին և լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Բանկրոպսի, ավտովթարներ, կտակի և ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության և խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի և գալիք առիթների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոհանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաև բացօթյա պատիոն կենդանի երաժշտության ներքո։ Այցելեք և համտեսեք խոհարարների հատընտիր նմուշները։ TheStageCafe.com կայքից ծանոթացեք ներկա և գալիք միջոցառումներին ու համերգային ծրագրերին։ The Stage Fusion Restaurant. Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ և համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777։ Սենել այստեղ գագիկը գսե կորեկտը շիտագին և ճշգրիտ լինելու հետ կապ չունի։ Ինչպես ասում են ռուսերենով, տեսակ նորեն ետքը ինչ որ ելան է, այդ քրիստոնյաները աստուծո գերտան, իսկ մնացած հայերը, արևելա հայերը ռուսաստան գերտան, և հոդ է որ երկուքնա պիպ գուդեն։ Ինչպես ռուսերենով գարոչի գրատգո, համարոտ, հագիրջ, զուսպ, պարե զուսպ, պարե համպուր, պարե գիրտ։ Գարոչ է, ռուսերենը զարկացավ։ Ավասիկ Հայաստանի ազգային ժողովի բատկամավորները, և որ իրենց զեգույցը բիդիդան, և ասեն, սիրելի գործընկերներ, խնդրում եմ կորեկտ լինել այս սրահի մեջը, կարող են շատ քեղեցիկ ձևով, ինչպես Գագիկն է ասում, ասել զուսպ, պարե զուսպ, պարե համպուր, պարե գիրտ, ամենակարևորը, քանի որ հայ ասկը գրտված ասկ չէ։ Նեղվում եք, չէ։ Բայց ճշմարտությունն է։ Կինիֆեստի գիշերվա ընթրիկը գիրտ ասկի ընթրիկ էր, իսկ մեր ասկը այդ տրայբել եմ, գիտեք, գիտեք, այսօր բոլոր հայկական հարսանիքներում, որ երթակ, թե գուզ գնունքի երթակ, թաղումի երթակ, տրայբել իրավիճակի մեջ ճաշ ենք ուտում, ամեն ինչ սեղանի վրա տրված է, չտեսի նման, և ամեն ինչ պիտ ուտեք, և հետո աղմը պիտ թափվի ադիկա, իսկ դուք դուն պիտ երթակ, ձեր ստամոքսները պիտի վատ լինեն, և հետո ասեք, ինչու կանուխ են մերավ այս մարդը, քանի որ պարեգիրտ իրավիճակի մեջ չէ ապրած, այլ ծուցամոլության իրավիճակով է ապրել։ Պարի լույս, ձեր գարձիկը։ Ինչպես։ Ձեր գարձիկը։ Մեր գարձիկը, պարան Ստեպան։ Պարի լույս։ Լսում եք։ Շատ լավ լսում եմ, դու լսում ես։ Այո, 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 մեկ այդ հարցույն ես ջիպսիների մասին։ Այո։ Ուզում իմանամ ջիպսիները, իրանք հատուկ խոսակցության լեզու ունեն։ Իհարգ է, հայերը ինչպես լեզու ունեն, նրանքը լեզու ունեն։ Եվ նրանք… Գիտեք ինչ, այսինք է իր աղթյու բոտ է իսա սկսել, ինչ տեսակը նմանում։ Սյուրերիս, ես չեմ գիտեր խոսիլը, բայց ինչ որ գարտացած եմ, հադուկ ռումի անունով լեզվադեսակ մունին, և քանի որ Հայաստան իրենք աբրած են և հայերեն լեզուն շատ ավելի պարցր եղած է, ինչպես մենք հիմակ աշխարի չորս կողմը ուրիշներ ենք ընդորինակենք, իրենք մեզ մեզ ընդորինակած են, և իրենց այսօրվա պարաբաշարի մեջը հայկական պարեր կան։ Ինչպես երկրակունթի վրա այրիշներնա, կելտիկ լեզվի մեջը հայկական պարեր կան, ինչպես բասկի ժողովուրդին
լեզի մեջ հայկական բարեր կան եւ ամեն մեկը դարբեր-դարբեր պատճառներով եւ բանանով։ Հունգարիայի ջիպսին, Հայաստանի ջիպսին լեզուն հասկանան։ Իհարկե։ Իհարկե, ես քանի որ անոնք ամենը հայաստանեն ելան եւ հունգարիակացին։ Ահա, մեկը դուրի շարք ունեմ։ Արա քեզի ժամանակ չունեմ, ասա։ Չէ, շատ կարճ է։ Այս շալո բարը հայերենով ինչ են ասում։ Անցալորը ասինք չէ, զզգալ։ Շալո, շալո, այսինքն ոչ խո, այո, ոչ խորունգ։ Բա, բայց էլի խորունգ են գործում, բայց ինքը տարբեր բար ունի։ Ունի անցալ շաբթվա նույն էր սիրելիս։ Անցալ շաբթը։ Հիմա պետք է փնտրեմ, արդեն մորցա չեմ կորցրել, շալոն եմ օգտագործում, քանի որ շալո, մեր կողմը դիպա, ավազանի մյուս կողմը շալո։ Այո, այո, սեներ, անցալ շաբթվա նույնս էր։ Հիմա բայց ինչպես ասենք շալո։ Օկեյ, հիմա ուրիշները թող խոսին, ես քեզի գսեմ, ծրակիրս տիդե։ Այո, այո, շնորհակալություն, տիդե։ Հիմա մարդիկ շարքի գեցերեն ուզում են խոսեն։ Ձեր գարձիկը։ Հալո։ Այո, բարև։ Բարև Ստեփան։ Բարև։ Ներողություն։ Բարի հայերենը։ Այո։ Լսում եք։ Այո, լսում եմ։ Բարի հայերենը Քերդաստանն է։ Քերդաստան։ Հետաքրական է, ճիշտ է, Քերդաստանն է։ Քերդաստան։ Քերդաստանն է, որտեղ ոչ է, ոչ է տոմ է, Քերդաստան։ Ասենք Մամիգոնիերի Քերդաստան Պարլավունիների։ Այո։ Ձեւի Հիմա ասենք թե գրնանք կանոնով էլի։ Այո, գրնանք մենք հայերս օրինակի համար Երդողա Իրան ցնդանիներով Քերդաստան։ Փարեկորձականի Քերդաստանը, համասկայինի Քերդաստանը, Թաշնակների Քերդաստանը, Ռամգավարների Քերդաստանը, հետո օրինակի համար Քերդաստան, ազգը, ազգը ուրիշ է, Քերդաստան։ Քերդաստան, հետաքրական մոդեցում է։ Շատ շնորհակալություն։ Փարի Լուիս։ Ավասիկներ, նայեցեք ինչու ես կշարունակեմ ասել ցել գարձիկը։ Քանի դոմեն հիմա դոմնա բիցքենք անցին Քերդաստանի։ Իսկ շալոյի հայերենը ամսուն 31-ին նյութն էր, սեներ 11 օր առաջ ձանձաղ, շալոն ձանձաղ է։ Բայց հային ուր աչապ բարեգիրտ իրավիճակի մեջ անդրադառնա, որ ասա մաքուր հայերենով բիցեմ ասեմ եկը։ Swimming a pool in ձանձաղ մասն եմ swim անում Փարի Լուիս։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք չի սարաչ օգտագործեցիք մի հետաքրքիր բար, գինիկ բարը։ Գինիկ։ Հա, ասեցի գինիկ, եթե մենք չենք խոսում էիք, ասեցի գինիկ։ Այո, դիգինին էլ ասեցի գինիկ, այո։ Չէ, ասեցի գինիկ։ Այդ գինիկը հայերեն չի, չէ։ Սիրելիս, դիգինը գամ դեր եւ դիգինը գնիգը դերևս կլա խոսակցականի մեջ ու ես քեզ ասում եմ ես հայերեն չեմ գիտեր բայց գնիգ չէ գասի գինիկ հա գին եւ քին դարբերություն այսինքն ադեսը գինիկ եւ գինիկ ասի գինիկ հայերեն ապուր եթե հայերեն չէ այսօր հայերեն եղավ ադեսը չոտկիա չոտկիա չէ վաբշե պրոբլեմ չունեն գուրիշ գնիգ այսին դարբերակի ինչ էր Չորքին բարակ, կալայք բարակ։ Այո, Արմենն ագա եւ Արմենիկն ագա եւ Արմենջի գնագա, չէ՞։ Այդ կնոջը։ Այդ կնոջը։ Ո՞վ ասեց որ ցեզի ես մասնամակուր հայրեն եմ խոսում ցեզ հետ։ Ես խոսում եմ, բայց ավելի ավելի նայեցեք, գնիգը ավելի լավ չէ, քան թե ասեմ woman-ը։ Գնիգ ցածիկ դգինիկ ասեցիք։ Եղավ, շնորհակալություն սիրելիս։ Փարի Լուիս։ Ես ասեցի ան ինչ որ լսեցի։ Իս դուք ասեցիք, ան ինչ որ դուք լսեցիք։ Ձրակիրը ասավ իրավարդին, բայց ցեր գարձիկը կարևոր է։ Գնիկ թե քնիկ։ Փարի Լուիս։ Բայց Ստեփան, ինչպես ես։ Ես լավ եմ, դու ինչպես ես։ Շատ ժամանակ չունեմ, արագ ասեմ։ Ստեփան ջան, thank you։ Կարճ ասեմ, Ստեփան, ճիշտ ասեց։ Ծանծաղը նշանակում, բայց նաև սաղը կարաս ասես։ Սաղը երևի ավելի փողոցային լեզու է շալոյի։ Գնալա, շնորհակալություն։ Я փակման խոսք ասեմ, շնորհակալություն, Փարի Լուիս։ Սիեներ, ահա ասիկ այսօրվա ձրակիրը ավարտեց։ 3 գինի ֆեստիվալ էր։ Գիտեք, քինի չեր, քինի, գինի։ Շատեր ասում էին, հետաքրական է, քանի որ անգլերենով G կրած էի, գինի ֆեստ էին ասում, բայց մի փամ բադայեցավ, որ
ամերիկահայոց պատմության մեջ չեր գայացած։ Ուրեմն այս մեկը պիտի զարքանա։ Աստված երկրակունթը 6 օրեն ստեղծեց եւ 7-րդ օրը հանգիստ դրավ։ Ստեփան Պարտամյանը 56 տարի աշխատում է եւ երբեք հանգիստ չի անում։ Բայց աստուծմե ավելի լավ կորզ է գդարում։ Հասկացողին լիքը գնիկներ, եթե կամ դրամարտիկներ, չի հասկացողին բարձաբես ծեր ուղերների մախտանք մտալիս եմ ես, որ գապ չունի օրվա ոյ մեկ ժամին։ Փարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Փարի լույս։